Պարոն Աբրամյան, այս տարի այլ խորհուրդ ունի, հա, ցեղասպանության տարելիցը, որովհետև մի տեսակ փոխվել է իրավիճակը, պահանջատիրությունը կարծես թե վերափոխվում է ինչ-որ խաղաղասիրության, խաղաղության պայմանագրի, ինչ կասեք ընդհանրապես իրավիճակի և այն ամենի, ինչ պետք է անել հետագայում։ Այո, այս տարի կարծես թե իրողությունները այլ են, ես վերջերս իմ հարցազրույցներում նշում եմ, որ խաղաղության այդ օրակարգը, որ այսօր մատուցում է հարությանը, իր մեջ պարունակում է մեր ազգային անվտանգությանը սպառնացող լուրջ վտանգներ, և ես միշտ փորձում եմ խոսել և պարզաբանել փաստերը, որպեսզի մեր հանույթը իրազեկ ունի այդ փաստաթղթերին։ Տեսեք, 2018 թվականի հունիսի 4-ին, երբ Հայաստանը և Թուրքիան, ի դեպ առաջին Թուրքիան ճանաչեց մեր պետականությունը, մեր պետությունը, և մենք Սարդարապատում մեր գոյամարտը կերտեցին հաղթանակով, անմիջապես կնքվեց այդ թուրքական պայմանագիրը, Բաթումի պայմանագիրը, բայց այդ պայմանագիրը խոչընդոտ չհանդիսացավ, և թուրքական պետության ձեռքերը, այսպես ասած, չկապեց, և որ նրանք 1920 թվականի ընդամենը 2 տարի և 3 ամիս հետո 1920 թվականի սեպտեմբերի 23-ին հարձակում գործեցին Հայաստանի պետության վրա, Արևելյան Հայաստանի վրա։ Այսինքն մենք պատմությունը պետք է դիտարկենք, ուսումնասիրենք, ոչ թե զուտ պատմության դասագրքի բովանդակության առումով, այլ մենք պատմությունից պետք է դասեր քաղանք, որպեսզի դա այսօր լինի մեր պետական քաղաքականության օրակարգում իր մեկ խնդիրը։ Թուրքիան դեռևս շարունակում է Ադրբեջանի հետ իրագործել իր հայասպան ցեղասպանական գործողությունը, և դրա հիմքում դրված է պան իսլամական և պան թուրքական ծրագիրը։ Պատահական չէ, որ դեռևս 1912-14 թվականներին երիտասարդական կառավարությունը ծրագրեց և իրականացրեց հայոց ցեղասպանության նախագծումը, և 1915 թվականին արդեն դա իրագործեց։ Այդ ծրագրի հիմքում կար պանթուրքական ծրագիրը, պանթուրքիզմը, մեծ թուրան ստեղծելու թուրքական պետության ծրագիրը, և դա այսօր էլ շատ արդիական և շատ սպառնալիք է մեր պետականության համար, և չափազանց կարևոր է մեր այսօրվա պետության ղեկավարների այդ օրակարգին ընդառաջ գնալը, շատ վտանգավոր է տեսնում մեր հանրության համար, մեր պետականության համար։ Մենք պատմական առաքելություն ունենք մեր պետությունը, պետականությունը, մեր հայրենիքը փոխանցելու մեր հաջորդ սերունդին, բայց փոխանցելու ամրապուծելու, փոխանցելու ամրապնդված, կերտված հայրենիք, Հայաստան, Արցախ և Թուրք միասնական ձևով։ Շնորհակալություն։